Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Արդեն մի քանի ամիս է 30-ամյա Արեքնազը իր ուսերին է վերցրել 3 անչափահաս երեխաների խնամքը։ Շատ դժվար է սանդրությանը դիմանալ։ Արեքնազի ամուսինը Արթուրը որոշեց բախտը փորձել Ռուսաստանի Դաշնությունում աշխատանք փնտրելով։ Ամուսինս գնալու պես երեխաներից 3 երեխուս հոգսը ինձ վրա մնաց է։ Այսօր այս ընտանիքը 11 տարի շարունակ տեղից տեղ տեղափոխվելով եւ տարբեր վարձակալական բնակարաններ փոխելով ապրում է վախը սրտում։ Փոխել են վարձով տնից տեղ տուն տեղափոխվելուց, ահա որ այ։ Արեքնազի ներկայիս խնդիրների, նրա վախերի ու երեխաների բոլոր ինչուներին պատասխաններ չունենալու մասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում անփոփոխ արդյունքներ կիսաբաց լուսամուտներից ներս։ Մենք էլ ենք նեղափրողել, իրանք էլ են նեղափրողել, բանը խոսքի ավել, ասենք մի քան ժամանակ չթողեց էլի շփենք, ասեց որ գոնե երեխան լավ տեղ է թա էլի ամուսնանա։ Ասենք եւ ընտանեկան խնդիրների պատճառով է, չէ՞, որ դուք տատիկի տանն եք ապրել, որովհետեւ մեծ ընտանիք եք եղել։ Հա, դե տատիկս այն վաղ քերիս փսակված չէլ է։ Ասենք ես տատիս մոտ եմ մնացել, այն սովորել էի տատին հետ, ուր էի թայ տատիի հետ։ Դուք ձեր ընտանիքում ծնված երեխաներից 7-ից 1-ն եք։ Հա, 7-ից 1-ն։ Եվ ծնողները չեն հասցրել պարզապես, տատիկն է ձեզ պահել, ոնց ասեմ։ Հա, տատիկս անձի պահ է, մեծացրել, քերես որ փսակվելա, ես առաջի դասարան եմ ելել, աղջիկ հարսիկս որ հարս ա եկե, անձի պահ է մեծացրելա։ Երբ որ նույն քերին եւ տատիկը դեմ կանգնեցին ձեր ու Արթուրի շփմանը, դուք չեք ընդունել դա, որովհետեւ ոնց հասկանում եմ, արդեն սկսել եք հավանել։ Հա, չեք ընդունել, բայց էլի թաքուն խոսացել եմ հեռախոսով, ոնց ասա սիրտս տաք էր, իրար հասկացել ենք, սիրտս ոնց ասեմ կպել էր էլի։ Այդտենց բայց ասենք հանդիպումներ չի ելե, ասենք մի քան որ խոսացել ենք իրար այդ հեռախոսով։ Ատենց, ասենք անցավ մի քանի ժամանակ, ամուսինս դե ասեց ոնց տենում եմ, քերես մի քիչ հասյատը ծաններ, հա։ Ասեց, բանը գնացիմ, քուրը զանգես կանչես, բարի մամայս տունը գործ կա։ Դե միշտ որ կանչում էին քրերես, ատենց այթում էի։ Պատահական ես իմ համար հելա գնացի, չգիտեի որ այդ պստի քրոջս հետ ծրագրել էին էլի, որ ինձի տատիս տնից հաներ, որ փախցներ, բայց մամաս ոչ մի բան խաբար չի ելել։ Ատենց գալիս եմ մամայի տունը, հետ է թալու ճամփին, ասենք գյուղամեջը, ասենք ինձի փախցնում է, էլի ամուսինս։ Դուք դեմ եք։ Չէ, այդ պահին ես վախեցել եմ, մտածել եմ, ասենք քերին չի թողե, բայց հետո որ ասեցի, ասենք զորը վատա, բայց հետո բարի շելեն։ Երեխա պետք ունենար, իմ վիճակը շատ ահավոր էր, ասի գոնե երեխեքը հարմար տեղ լինի։ Հարմար տեղ ապրեն երեխեք։ Որն էր հարմար տեղը, տիկին Գենյա, ուր ուղորթեցիք։ Ուրիշի տուն եմ ճարել, ասում եմ գնացեք, ուրիշի տուն մնացեք։ Ուրիշի տուն մնաց։ Ավելի հարմար տեղ կար, իսկ սկզբանե բոլորով գնայիք ավելի հարմար տեղ, այսինքն իրանք։ Դե բայց ես ոնց իմ տնից այդամ ուրիշ տեղ մնամ։ Ես երեխեքի դարդի եմ ելել։ Ասլեմ երեխեքը գոնե ապրեն։ Տիկին Գենյա, երկու որդիների միջև ընտրեցիք որդիներից մեկին, Արեքնազին եւ նրա ամուսնուն, ձեր որդուն Արթուրին, երեխաների պատճառով, ինչպես դուք եք հիմա բնորոշում տալիս, ուղարկեցիք ավելի լավ պայմաններում ապրելու։ Ինչպես ընտրեցիք, որ Արթուրը գնա, մյուս որդին մնա։ Երեխեքին ասի, երեխա ունես քեզ, տուն ճարինք, գնաց ուրիշի տուն մնաց, ըտեմ երեխեն ըտե ծնվավ։ Եմ երկրորդը ուրիշ տե ծնվավ։ Այս երրորդն էլ ուրիշ վապշետուն ծնվավ։ Ասի երեխեք են գոնի հարմար ըլնի տեղը։ Իմ տեղս ահա որ է։ Մի 16 քառակուսի մետրի տեղա։ Ամեն ինչ այդ սենյակն է։ Արեքնաս, տեղից տեղ էիք տեղափոխվում։ 11 տարվա ընթացքում քանի այդպիսի տեղ եք փոխել։ 10 տուն ենք փոխել։ 10 տուն։ Աշխատել ենք միջև աշուն, ասենք ասել են միջև աշուն աշխատեք, բիրիկ ձեր գումարը կտանք, մտածել ենք կգանք մի հատ հող կառնեմ, թեկուզ մի հատ տնակ կառնենք, կդնենք վրեն, բայց եկել է աշունը, իմ ամուսնու գումարը պատճառաբանել են, վրոդի ոչխարասատկ է, ջարմա պտի տաս, ասենք եկել է այդ աշուն։ Այսինքն եթե նույնիսկ աշխատել եք, դուժած եք դուրս եկել այդ աշխատանքից։
Ես գնացել էի դեմից, իմ ամուսնուն ընդե ճար շեփելու, ասենք անել դներ, բայց կողից տեսել եմ, որ օգնելու բան կա, օգնել եմ ամուսնուս, ասենք ամուտ բան չի, անասուն էլ եմ իր հետը քշե, ասենք պանիրնա օգնել եմ, գցել ենք ընդեղ, կաթը, ասենք որ կիթը արել են, օգնել եմ, տարել եմ դատակ, եմ չադրի մեջը մնաց, երեխեքս, երեխեքս էին են վաղ։ Ճիշտ ասած, ես ուզում էի ազատվել, ամուսինս ասաց, չէ, պետք է վերես, ասենք ինքը, որ իմացել էի աղջիկ էր, ինքը աղջիկ երեխա շատ է սիրում։ Ես սարսափում եմ, երբ որ իրականում լսում եմ սերով պայմանավորված այս խտրականությունը, առավել եմ, տղամարդկանց դեպքում չեմ ուզում ասեմ հասկանում եմ, բայց կանանց դեպքում ավելի եմ սարսափում, անկեղծ եմ ասում։ Պարոն Մուրադյան, այստեղ մեծ խոսակցություն է բացում, կարող է այսօր մեր տաղավարը դրա համար չի, բայց այսօրվա դրությամբ Հայաստանում երրորդ երեխայի դեպքում ամեն մի 100 տղայի 100 աղջիկա դեպքում 180 տղայ է ծնվում, դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Մի արդեն մի քանի ամիս է աստեղ ենք ապրում վարձով, այս ապրանքները իմնա վարձ ապարիկով ենք վերցե, սեղան չունենք, ասենք սեղանի այդ տախտակի վրա ենք դրե, ասենք քոտուկներն եմ ամրացրե, ասենք ժամանակավոր բան ենք անում, որ երեխան էլ չգա, ասենք շատ վաղ քաշում է, ես երեխաներիս հետ քնում եմ այստեղ, փոքրիս հետ մաղճակար թախտին են քնում, երկու երեխեքս դիֆտի վրա են քնում, կրավաթը ջարդվել է, գցում եմ գետին, որ երեխեքս չմրսեն։ Ես խոհանոցում համարյա գործ չեմ ունենում, որովհետև շատ բան, ասենք մտնում եմ երեխեքիս մի քիչ ճաշեն պատրաստում, մի քիչ վելմիշել ունենք, մի քանի հատ կարտոլա, աղջկաս երրորդ երեխայիս յոգուրտով եմ յոլա տանում, շատ վաղ ասենք բան չի ելում երեխեքիս տալու, ցամաքած եմ տալի, մինչև տենանք ամուսինս մի ամսա մեջ և գումար կուղարկելի։ 14 թվից ասենք ոնց ասեմ ապարիկ էի վերցրել, վարկային գիծ էի ձևակերպել։ Ինչքան տոկոսադրույքով եք վերցրել այն վաղ? 24%։ Կընդրեմ, հիմա ես հարց եմ տալիս, 26%, բանկը 21% ու կեսա տրամադրը, ես չկարացամ փակվեմ։ Ահա, խնդրեմ, Արեք Նազինց ընտանիքը մի մոդել է, մի օրինակ է, որը ցույց է տալիս մեր երկրի բանկային քաղաքականության ամբողջ թշվառությունը, եւ այդ պատճառը է, որ այսօր այսպիսի ընտանիքների տղամարդը գտնվում է արտերկրում։ Իդեպ այդ տղամարդու հետ խոսել է նաև մեր աշխատակիցը, հիշեցնենք, Արթուրը գտնում է Ռուսաստանի Դաշնությունում, լսենք մեր խմբագրության աշխատակցի հետ ունեցած նրա հեռախոսազրույցից հատված։ 5 տարի է դուրս եմ եթեմ ես, ամենաառաջի տարին էր շատ, լավ չէի դրգում, բայց ես նու ասաս տարիները շատ վատ եմ, աշխատեցին կեսը խապին չտվին գումարը և այլ և այլ է, ես տարի եկել եմ մնա նորմալ տեղա, չիշտ աշխատում եմ, ամիսը 30,000 փող եմ առնում, բայց հազիվ հասնում եմ, վասնա, վարքերա, կոմունալ վերա, լուսա, բանա, վերիտերին հազիվ հասնում եմ, վարձով չէի մնում, գյուղում էի մնում, ասենց բնակարան էին տվե, որ վարձ չէի տալիս էլ բնակարանին ընդհանրապես, բայց որ ասեմ վարձով են տեղափոխվում, շատ դժվար ասենք էլ իմ համար, վարձերը, կոմունալները, ասենք տիկինս չի աշխատում, մենակ եմ աշխատում, հազիվ հասցնում եմ, ինչ-որ մի բան չեմ կարում, առաջ գցեմ էլ ավելացնեմ։ 2-ին գումարած 1 3 Գորիկ, իսկ 3-ին գումարած 1 ի՞նչ անում։ Իչի մի հատ իչի։ 6 Մի բացացի, քանի մատը հաշվի։ 1 2 3 4 Ստոպ, ի՞նչ անում դե։ 4 Դե հիմա ան էսիկ ու մի հատ աղջիկ նկարի։ Այսում ես նկարը։ Հիմա ես էլ կնկարեմ քեզիկ։ Կարիք էսիկ դուս։ Մենք որ խաղալիքներ չունենք, մենք չենք նեղում, օրինակ ես ուզում եմ կալասկով տիկնիկ ունենամ, եղբայրս շատ է ուզում, որ ինքը տրակտոր կամ ազում է նա ավազներով որ խաղա, դուրս հայաթում չի կարող, դրա համար մենք չենք նեղվում, մենք խաղում ենք, գրում ենք, նկարում ենք, ուսավարում ենք,
Բացի այդ, ես իմ եղբորը սովորացնում եմ, իր դասերը միշտ մենք իրար հետ խաղում ենք, տետրերով դասատուն, ինչ էլ մի խաղում ենք։ Ընտանիքի տեսակն այնպիսին է, որ բազմազավակ է, միշտ եղել է շատ դժվար պայմաններում եւ այդպես աճել են իրենք մի քանի սերունդ, մյուս սերունդի համար նույն ճգնաժամը ավելին է, անգամ ավելի փոքր քանակի կամ թվի երեխաների համար։ Ոչ միայն ոչինչ չի փոխվում, այլ իրավիճակը ավելի է խորանում, ընդ որում հաշվի առնելով, երբ այսօր համայնքի վրա շատ ավելի շատ կլինեն պարտականությունները եւ պետք է լինեն, քան այն ժամանակ, երբ այդ երեխաներն էին ծնվում, իրենք իրենց ծնողները։ Այսինքն մենք պետք է հասկանանք կանխարգելման այն բոլոր տեսակները, սկսած ուղղակի իսկապես երեխաների ցերեկային խնամքի եւ զբաղվածության եւ զարգացման կենտրոններից, որոնք պետք է լինեն ուղղակի սովորական ընկերներ, մենք բոլորս եղել ենք մսուրում, մանկապարտեզում, հետո դպրոցում մեր բոլորի ծնողները աշխատել են, տվել են, շփվել են, նորմալ են եղել, պապեր, եւ այդ դա է նորմալը, եւ այդպիսի պայմաններ են, որ պետք են ապահովված լինեն, եւ բոլորը, ովքեր անգործունակ չեն կամ խնդիրներ չունեն կամ հատուկ կարիքներ, պետք է աշխատեն։ Չեն կարող չնկատել, որ այնուամենայնիվ երեխաները դաստիարակված են, կոկիկ հագնված են, այն որ ձեր մեծ աղջիկը այդպիսի հիացմունք առաջացրեց, սա նաեւ ձեր դաստիարակությունն է։ Ես հուսով եմ, որ ձեր փոքրը Էլենը կունենա այն սայլակը, որը նրան անհրաժեշտ է, ու ոչ միայն սայլակը։ Այսօրվա համար այսքանը, եթե դուք ցանկություն ունեք օգնելու այս ընտանիքին, խնդրեմ արձագանքեք մեր պաշտոնական կայքը, ձեր էկրանի ներքևի հատվածում է։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։